Բարելույս սիրելիներ։ Այսօր ընթերցումը մեզ սովորեցնում է Տիրոջը հետևելու պայմանները ճիշտ տեսնել։ Ղուկասի ավետարանի 9-րդ գլխի մեջ 57-րդ համարիցսսած Տեր Հիսուս Քրիստոս բերում է օրինակներ իր հետ, իր կյանքում երկրային կյանքում տեղի ունեցած, որտեղ մեկը մոդենում է եւ ասում է որ կգամ քո հետ եවිծ ինչտեղ էլ որ գնաս։ եւ երկրորդը ասում է որ թุลտուր նախ թաղեմ իմ հորը այնուհետև կամ քո հետևից եւ երրորդը քննում է որ թույլ տա Տերը որบիսինա հրաժեշտ տա իր տանը այս երեք պատկերները իրեններ անընդհատ կործում են մեր կյանքի մեջ մեկըս համարձակապես միշտ գորգորալով ասում ենք որ ինչ է լինի կանկ քո հետևից բայց երբ դժվարության առաջ են կագնում մոռանում ենք մեր խոստումների մասին որը եթե վտկարենք եւ չենք հասկանում որ ամբագոր ամբագոր գոր խոսելու ծառաջ նախ պետք է հոգով եւ սրտով պատրաստ լինենք այդ սխրանքին Տեր Հիսուս Քրիստոսի հետեւից գնալու։ Երկրորդ տարբերակում ասում ենք որ Տեր այո կան քո հետ եւից բայց աշխարհային գործեր ունենք, մռել ունենք թաղելու, խնդիրներ ունենք լուծելու։ Դրա համար ավելի ուշ այս աշխարհային գործերը վերջացնենք, հետո կան քո հետ եւից։ Եվ երրորդ տարբերակը ասում է որ Տեր կապվածություն ունեմ այս աշխարի հետ կავածություն ունեմ, իմ տան հետ կავածություն ունեմ եւ իմ տունը ղերադասում եմ քեզանից, որովհետեւ չեմ հասկանում, որ դակո ընձաներ կո նվերն է, է ինձ։ Սրելներ չնմանվենք այս երեք տեսակին։ Չհբարտանանք այն բանով, որ մենք քրիստոնյաներ ենք, այլ խոնարհության մեջ բացահայտենք Քրիստոսին հետևելու ճշմարիտ պայմանը։ Չկապվենք այս, այս աշխարային մեր գործերի մեջ այնքան, որ մոռանանք Քրիստոսի տուն գնալու մասին։ Եվ չկապվենք մեր տան հետ այնպես, որ մոռանանք, որ այդ տունը աստծո օբարկևնում է։ Այդ հայրենիքը աստծո օբարկևնում է։ Այդ միջավայրը աստծո օբարկևնում է։ Ուրեմն այս երեք գործողություններով մենք պիտի սովորենք տեսնել այն ճշմարիտ ճանավարը, որ փածվում է Տեր Հիսուս Քրիստոսին հետևելու համար։ Լինենք խիզախ, լինենք համառակ իմաստության մեջ, պատրաստ լինենք հրաժարվել աշխարհից այն ժամանակ, երբ Տերը ուզում է, որ մենք հրաժարվենք։ Եվ պատรัสենք վերդասել ամեն ինչից Տեր Հիսուս Քրիստոսին, որովհետև այն ամենը, ինչ որ մենք ունենք, դա Տիրոջ նվերն է մեզ բոլորիս։ Աստված օրհնի ամենքիս։